Նոր ամբուլատոր բաժանմունքի անհրաժեշտությունը առաջացել է ստացիոնար բուժում ստացողների պահանջարկի ավելացման հետ կապված։ Ստեփանակերտի Քերոլայն Քոքսի անվան վերականգնողական կենտրոնում շինարարական աշխատանքները ակտիվացան 44-օրյա պատերազմից հետո։ Վերականգնողական կենտրոնները ստեղծվում կամ վերազինվում են աղետներից հետո, իսկ 2020 թվականին տեղի ունեցած պատերազմը կենտրոնի տնօրեն Վարդան Թադևոսյանի խոսքով ստիպեց վերանայել առկա հնարավորությունները։ Նոր բաժանմունքը, որ բավական լավ թանկարժեք ժամանակակից սարքավորումները ունենք գահավորը, այնտեղ բուժում կստանան այն մարդիկ, ովքեր չեն օգտագործում անվաթոր, ունեն քայլելու խնդիրներ, ունեն հենաշարժողական խնդիրներ։ Դա հասունացավ նրան, որ Կարմիր Խաչը նաև մեկ անգամ եւս մի քիչ այսպես ավելի մասսայական, ավելի ծավալուն ձևով կարողանա օգտակար լինել, որպեսզի թե աշխատանքային պայմանները բարելավեն, թե հաշմանդամություն ունեցող անձանց համար կենտրոնի հասանելիությունը լավանա, ինչու՞ չէ նաև ամբուլատոր ծառայությունների տարածքը ընդլայնվի։ Ամբուլատոր մասնաշենքը կահավորվել եւ վերանորոգվել է Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելության, Ամերիկայի հայկական բժշկական հիմնադրամի եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան Դաշինքի ջանքերով։ Առողջապահության ոլորտին հատկացվող ուշադրությունը գնահատում է նախարար Միքայել Հայդիյանը։ Երբ որ սկսեցինք արդեն պրոյեկտները կազմել, թե որ մասի հատվածում ինչ պետք է արվի, իհարկե անմիջապես արձագանքեցին մեր բարերարները եւ կազմակերպեցին, շատ արագ կազմակերպվեց դա իրականում, մոտ 3-4 ամսվա ընթացքում եւ վերանորոգվեց կապիտալ եւ սարքավորումները եկել են, ասել են Արցախ։ Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելությունը վերականգնողական կենտրոնի հետ համագործակցում է 2000 թվականից։ Պարբերաբար տրամադրվող աջակցությունն իրականացվում է տարբեր ուղություններով։ Բավականին ծավալուն վերակառուցման աշխատանքներ են կատարել, տարբեր մուտքերը, հասանելիության հարցերն են լուծել հաշմանդամների համար, հատակը նկուղում նոր տարածք են կառուցել, ինչպես նաև պահեստ գարաժ կենտրոնի համար։ Ուղղակի այստեղ ես կուզեմ ընդգծել, որ սա ոչ թե միայն միակ կենտրոնն է Ղարաբաղի մակարդակով, սա նաև այն կենտրոնն է, որտեղ հոգով են աշխատում։ Վերականգնողական կենտրոնում բարեկարգման մի շարք աշխատանքներ արդեն հասցվել են ավարտին։ Նոր աստիճանավանդակը, առաջին ու երկրորդ հարկերը իրար կապող թեկատը եւ շենքի արտաքին մասի բարեկարգումը այդ շարքից են։ Շատ գոհ եմ կատարված աշխատանքից, թե որակից, թե ընդհանրապես վերականգնողական, այսինքն շենքի պայմանների, թե վիճակից, թե սարքավորումների որակից, որովհետեւ իրականում դա շատ անհրաժեշտ է մեզ բոլորիս։ Ստեփանակերտի վերականգնողական կենտրոնի նոր բաժամունքը հնարավորություն կտա թեթևացնել արկա ծանրաբեռնվածությունը, իսկ գալիք տարում նախատեսվում է եւս մեկ նոր բաժամունքի բացում, որը կֆինանսավորվի ֆրանսիական բարեգործական կազմակերպության կողմից։ Անի Ավանեսյան, Տիգրան Սարգսյան, Օրլրատվական,